Գյորջյան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ։ Բարի երեկո, Մեդիա Հաբի եթերում Մետանոյան է եւ այսօր տաղավարում հյուրընկալել եմ Դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցին։ Բարև ձեզ, պարոն Սուրենյանց, շնորհակալ եմ հրավերս ընդունելու համար։ Պարոն Սուրենյանց, թեւակոխեցինք մի նոր վայրի վերումների փուլ եւ կարելի է ասել, որ մեր երկիրը 7 տարի շարունակ այս վայրի վերումներից դուրս չի գալիս, 20 թվականից հետո առավել քան պայքար, անընդհատ ընդվզում, բայց ցավոք սրտի ոչինչ չենք կարողանում հաջողել։ Հիմա ավելի թեժ շրջան սկսվեց, քանի որ արչևում խորհրդարանական ընտրություններն են հունիսին եւ նաեւ երեկվանից մեկնարկեց ամենակարևորագույն այսպես ընտրություններից մեկը, թիմ ընտրություններից մեկը, դա վաղարշաբաթի ավականու ընտրություններն են եւ սա կարծես թե նախադեպային կլինի հետագա խորհրդարանական ընտրությունների առումով։ Ինչպես է այս պահի դրությամբ իրավիճակը գնահատում եւ հաղթանակը ընդդիմության պարագայում կհաջողվի թե ոչ։ Տեսեք, այդ միասնի կամ վաղարշաբաթի ընտրությունները շատ վատ ազդանշանով մեկնարկեց։ Մի դեպքում երկու ընտրյալ համայնքապետերը ընթացիկ տարվա ընթացքում մեկը սպանված է, մյուսը ճաղերի հետևում է։ Այսինքն իշխանությունը շատ վատ ազդանշան ուղարկեց, որ այսինքն ընդդիմադիր հաղթած տեխնացուները ունենալու են խնդիրներ, արդեն իրենք անթակույց դրա մասին խոսում են։ Այնուամենայնիվ, Էջմիածնի ընտրություններում եւ առհասարակ որևէ ընտրություններում ընդդիմության համագործակցված աշխատանքի պարագայում որևէ շանս չունի իշխանության տեխնացուն կամ իշխանության կուսակցությունը հաղթելու։ Իհարկե նրանք եզրակիցը կհատեն առաջինը, ավտորիտար երկրներում միշտ այդպես է, թե ադմինիստրատիվ ռեսուրսի գրեգ չարաշահում կան, որում վաղարշաբաթում Գինեսի ռեկորդների գրքում կարող է ԿՊ-ն գրանցվել, որովհետև դերևս քարոզարշավը չսկսված են խայտարակ բարեգործական ակցիան։ Ճաշկերույթները։ Եթե մենք դեմոկրատական երկրում ապրենք, միանգամից ԿՊ-ի գրանցումը պետք է չեղյալ հայտարարվեր եւ տեխնացուն, մարզպետը մյուսները պետք է քրեական պատասխանատվության ենթարկվեին անշուշտ։ Բայց դա տեղի չի ունենա, որովհետև առանց ադմինիստրատիվ ռեսուրսի ԿՊ-ն ուղղակի իզորու չի հաղթել այդ ընտրություններում։ Տեխնացուներից ես Խաչիկ Մանուկյանին եմ ճանաչում անձամբ եւ նրան համարում եմ ամենահաջողված տեխնացուն բոլոր առումներով եւ քանի որ քարոզարշավը սկսվել է, բարդույթ չկա այդ առումով կոչ անելու, որ քվեն մարտիկ տան Խաչիկ Մանուկյանին հայրենիք կուսակցության առաջադրված տեխնացուն։ Մյուս տեխնացուներին դիմադիրելի հաջողություն եմ մաղթում, ուղղակի անձամբ չեմ ճանաչում, իսկ այս պարագայում շատ կարևոր է լուսավոր մարդու ճանաչելը, Խաչիկ Մանուկյանի գլխավոր հատկանիշը լուսավոր մարդ լինելն է։ Մյուս կողմից առաջի քաղաքական գործիչն եմ եղել, որ կանխատեսել եմ դերևս հունիս թե հուլիս ամսին, որ հակագեղեցական արշավի ֆինիշային փուլը համընկնելու է վաղարշաբաթի թիմ ընտրությունների հետ ժամանակագրորեն ու ինչպես տեսնում ենք դա զուգահեռվում է շատ པարզ պատճառաբանություն դա ունի որովհետև իշխանությունը այդքան ռեսուրս չունի չնայած թվացial անպարտությանը որ երկու տարբեր գործընթացներ կարողանա սպասարկել նա փորձում է մեկտեղել ռեսուրսների կոնսոլիդացիան միանգամից երկու խնդիր լուծելու համար Եկեք արձանագրեմ, որ անկանխատեսելի ընտրություններ են լինելու, դա արդեն դրական է, որովհետև հույս ունեմ, որ ինչպես Գյումրիում եղավ, համագործակցված եւ ներդաշնակ գործողությունները, դիմադիր 4-5 սեգմենտների, մոտավորապես մասնակիցների քանակն էլ է նույնը, բերելու է ընդդիմության հաղթանակին։ Իդեպ պետք չի վհատվել, որ օրինակ Վարդան Ղուկասյանը կալանավորվեց, այ հիմա վտանգավոր է, նախ ես Էջմիածնում էպատաժային ֆիգուր ընդդիմադիր առաջնորդների մեջ չեմ տեսնում, ես դատապարտելով այն ավտորիտար մեթոդները, որ կիրառվել են Վարդան Ղուկասյանի դեմ,
Այնուամենայնիվ դերևս ընտրարշավի ժամանակ եմ ասել Գյումրիի, որ Վարդան Ղուկասյանը լավ այլընտրանք չի։ Հենց իր անձի Կանխատեսումներ կային ամեն դեպքում այն ժամանակ։ Խոցելությունից ելնելով, բարեբախտաբար Էշմիածնի ընդդիմադիր գործիչների շրջանակում եւ ես այդպիսի մարդ չեմ տեսնում։ Բայց այստեղ էլ միանշանակ չէ։ Ամեն ինչ հնարավոր է իմանալով իշխանությունների այս խայտառակ հետապնդումները, գիտեք ամեն ինչ էլ կարող են անել։ Դե գիտեք ընդհանրապես Միքայել Աչապյանի, օքից իրենք մարդկանց բռնում են, նոր տակը Միքայել գործ են դնում։ Աչապյանի եւ Սամվել Կարապետյանի կալանավորումներից հետո նաեւ Կոչուբաևի, այս երեքին հատկապես առանձնացրի, ամենայն զորակցությունս նաեւ Բագրատ Սրբազանին ու նրա հետ կալանավորված շուրջ 16 մարդկանց ուղղակի առանձնացրեցի այս երեքին, որտեղ այս երեքը հենց խոսքի համար են կալանավորված։ Եվ հիմա ուրիշ բան սпасել այս իշխանությունից, բայց ցանկացած լեզվամտածողության ցանկացած դրսևորում մարդու կարող է դնել ճաղերից այն կողմ։ Տեսեք, պարոն Սուրենյանց, կար կարծիք, որ ամեն դեպքում վաղարշապատի ընտրությունների քարոզ արշավի ընթացքում Փաշինյանը զերծ կմնա հակաեկեղեցական process-ներ կրկին ավելի ուժգին գեներացնելուց։ Այո, եւ իրենց տեխնացուն, ԿՊ տեխնացուն Արգիշտի Մեխակյանին, երբ անմիջապես հարց էին ուղղել կաթողիկոսի նկատմամբ վերաբերմունքից եկեղեցու, ասել էր ես այդ մասին որևէ բան չեմ խոսի, ես զերծ եմ մնում գնահատականներ տալ եւ այլն։ Բայց տեսեք, իրենք ձեր ասածը, այսպես իլրումը ձեր ասածին ասեմ, որ փաստորեն սինխրոնիզացրեցին եւ իրենց համար կյանքի մահու խնդիր է։ Վաղարշապատի ընտրությունները այդ կոնտեքստը ունի եւ ինչ է ստացվում, եթե Աստված չանի, իրենք իրապես հաջողեցին վաղարշապատում հաղթել, քարը քարին չեն թողելու, ինչ վերաբերում է Մայրաթոր Սուրբ Էջմիածնին, գլոբալ հայ առաքելական եկեղեցու։ Մայրաթորի process-ը շատ ավելի արագ ընթանալու, կարծում եմ։ Այդ մասով է ուզում հասկանալ, դուք ավելի շուտ եք կանխատեսում հարձակումների մեծ ծավալը։ Այո, տեսեք, հոգևոր հավաքը Նիկոլ Փաշինյանի արդեն նշանակվել է։ Ամսի 26-ին Հովհաննավանքի եկեղեցու։ Դա հոգևոր հավաքն է, այն ինչ որ ինքը խոսում է։ Երեք ընդհանրապես Նիկոլ Փաշինյանը իրեն դրեց առնվազն այս երկրի հոգևոր առաջնորդի կարգավիճակում, որտեվ թիվ 1 ամբիոնից հայտարարեց, որ վեհապարը կարգալույց է եղած։ Ասում եք, կարգալույց եղածը չի կարող կարգալույց անել, հիշում եք, երեք հնչեցրել։ Այսինքն նա որոշել է, որ հոգևոր կյանքը ինքը պետք է կարգավորի եւ ինքը պետք է նշանակի հոգևոր կցորդ, հա, հիմա դա այս Տեր Արամը կլինի, որը ստացել է Ստյոպիկ հավաքական կերպարը, ընդհանրապես Հայաստանում Ստյոպիկների դարաշրջանը չէ, բոլոր առումներով, եւ սրանով դեգրադացնում են հասարակությանը, բայց այդ հոգևոր հավաքին չեն կարող չհաջորդել շատ արագ գործողություններ, որտեվ նա ըստ էության զուգահեռ եկեղեցի է ստեղծում, որը այլ բան քան աղանդ կոչելը հնարավոր չի։ Սա աղանդ է դասական իմաստով, որտեվ նա սկզբում մեկնաբանում էր Աստվածաշունչը, իսկ Աստվածաշունչի կամայական մեկնաբանությունը բնորոշ է աղանդներին։ Երեք սպառնաց, որ վանքերը եւ եկեղեցիները քխլի Մայրաթորից։ Նույն Հովհաննավանքը Մայրաթորապատկան եկեղեցի է եւ անգամ ասում է որ հուշարձանը պետք է վերցնենք։ Խտրություն չի դնելու, նա բոլոր եկեղեցիները կարող է ներառել հուշարձանների ցանկում։ Ազգային ժողով մի օրենք ավել պակաս տակելը որևէ բարոյական կոմպլեքս չունեն այս մարդիկ, այո։ Այսինքն նա զուգահեռ եկեղեցու ստեղծման ճանապարհով է գնում եւ 100% համոզված եմ, որ այդ Հովհաննավանքի եկեք պատարագանունը չտնենք, որտեղ մեղք գործենք Աստծո առաջ, դա պատարագ չի, կարգալույց Ստյոպիկը չի կարող պատարագ կրոնական որևէ ծես վարել չի կարող, այդ թվում պատարագ։ Հիմա այս գործողությանը, այս հոգևոր հավաքից առաջ կամ հետո ես կարծում եմ քրեական գործն է ակտիվանալու եւ լուծելու են ամենայն հայոց կաթողիկոսի ներգրավվածության հարցը որպես մեղադրյալ։ Այս խոսքերը ասելուց ես իհարկե աննկարագրելի ցավ ու նվաստացում եմ ապրում, բայց չխոսել ճշմարտության մասին այլևս հնարավոր չի, որտեղ այդ քրեական գործը
ինչքան էլ իրենք մանիպուլյացիայի դիմեն, ակնհայտորեն հարուցված է հենց կաթողիկոսի դեմ։ Այսինքն բոլոր քրեական գործերն էլ սկզբում հարուցվում են որպես վարույթ։ Հետո 7 թե 10 օրվա մեջ հիմա ընթացակարգի չեմ հիշում, անգիր Ավելի առարկայանում է, ֆիգուրանտ է գործում հայտնվում քրեական հետապնդման ձևով։ Պարոն Սուրենյան, Մանավանդ որ երեք կներեք արտահայտության, ասինքն Բոսյակ համարեց հոգևորականներին KGB-ի ագենտ եւ տարբեր բաներ, ակնհայտ է։ Պարոն Սուրենյանց, լավ, մենք այս ամեն ինչը տեսնում ենք եւ շատ արագ էվոլյուցիան տեսնում ենք մեր աչքի առաջ, ինչ ենք անում մենք։ Այ մենք երբ խոսում ենք նաեւ մեր նախնական զրույցի ժամանակ, եկեղեցին այն կարևորագույն ինստիտուտն է եղել հայ ժողովրդի ողջ կյանքի եւ պատմության ընթացքում, որ յուրաքանչյուրիս ընտանիքին, յուրաքանչյուրիս անձին անմիջապես վերաբերվել է։ Մտել է յուրաքանչյուրիս ընտանիք, մեր երեխաների մկրտություններից սկսած, պսակներով եւ նույնիսկ թաղման արարողություններով, այսինքն ոնց է լինի մեր կյանքի ընթացքում մենք մի 3-4 անգամ առնչվել ենք, ել չեմ ասում, որ հավատավոր լինելով հանդերձ նաև պատարակների են գնացել, հաճախել ենք եկեղեցի, ինչ ենք անում, մենք ընդհանրապես, այս ինչ տրամադրություն է, այս ինչ անտարբերություն է, պարոն Սուրենյանց, մենք դա պաշտպանելու համար ոչինչ չունենք անելու։ Եկեղեցու հարցը ինքնության եւ իրավունքի հարց է։ Իրավունքի տեսանկյունից եկեղեցու պաշտպանության լծված են նույնիսկ աթեիստները։ Այո։ Որովհետեւ ես գիտեմ իդեպ աթեիստ, շատ մտավորական մի անձնավորության, որը ջերմեռանդորեն հիմա պաշտպանում է եկեղեցուն, դա դիտարկելով իրավունքի հարց։ Որը ոտնահարված է Սահմանադրության 17-րդ հոդվածը։ Եթե նույնիսկ ընդունենք, որ Նիկոլ Փաշինյանը ազնիվ մղումներով, ինչը բնականաբար այդպես չէ, ձգտում է ռեֆորմի եկեղեցու, նա նույն պահին պիտի վայր դներ վարչապետի լիազորությունները եւ լծվեր այդ գործին։ Հետևաբար իրավունքի տեսակետից սա հասարակության անվերապահ աջակցությունը պիտի վայելեր, որովհետեւ խախտվում է Սահմանադրությունը։ Կա նաեւ այստեղ հայապահպանության գործում էլիտեղ կրոնական բաղադրիչը շատ թույլ է, որովհետեւ եկեղեցին հայապահպան ֆունկցիան, ինքնության հարց, հենց այդտեղ էլ կա ինքնության մեջ կա ազգային բաղադրիչ եւ կա հոգեվոր բաղադրիչ։ Մենք հիմա դարձել ենք մեր բայց այստեղ մի ինքնության հանդեպ անտարբեր սովորական ամոթ, պարոն Սուրենյանց։ Երկու պատճառ կա դրան։ Ոչ թե հասարակությունը չի հասկանում Նիկոլ Փաշինյանի արածի վտանգավորությունը, այլ երկու պատճառ կա այս դիմադրողականության զրոականացման գործընթացում։ Առաջինը ինքը ինչքան էլ պոպուլյար չի այդ թեման խոսելը, բայց պիտի բարձրաձայնենք նաև դա, որպեսզի պարզ լինի, ինչի Բարսաշչյան հոգևորականների մասին կներեք արտահայտությանս Բեսեդկի զրույցը դարձավ պետական քաղաքականություն, տասնամյակներ, տարիներ Բեսեդկեքում նման զրույցներ կային, չէ, բայց պետությունը զսպում էր այդ զրույցների, ուրեմն ծավալումը եւ գիտեք, բոլորի նկատմամբ կա Բեսեդկայի մակարդակի զրույց, ոչ միայն հոգևորական։ Մեր մասին նրանք էլ այս երկրի քաղաքացի են, այո։ Հիմա տեսեք, այստեղ լուրջ հետևություններ ունի մեր հոգևոր դասը այնուամենայնիվ անելու, որտեվ Բեսեդկի զրույցը երբեք պետական քաղաքականություն չէր կարող դառնալ նույնիսկ Նիկոլ Փաշինյանի պես հակապետական, հակաեկեղեցական մարդու ջանքերով, եթե եկեղեցին ռեֆորմի ծրագիր ունեցած լիներ։ Դուք եկաք իմ հաջորդ հարցին, պարոն Սուրենյանց։ Այ ուզում էի ձեզ հենց այդ հարցը տալ, ինչու՞մ է թերացել մեր եկեղեցին եւ գոնե հիմա ինչ պիտի անի մեր եկեղեցին, որպեսզի կարողանա այս աղետին դիմակայել։ Կա շանս, հնարավորություն։ Կա, բայց ուշացած է, բայց կա իհարկե։ Նիկոլ Փաշինյանով մեր եկեղեցու էջի չի փակվում։ Իհարկե։ Այդ ձեր ասած ռեֆորմները ինչ կոնցեպտով եք պատկերացնում։ Ինչ պիտի անի եկեղեցին այդ ռեֆորմների գնալու առումով։ Գիտեք, առաջին հերթին ինքը պիտի սովորական մարդուն մոտենա։ Սկսած ծիսական կարգից, որը շատ հաճախ ոչ այնքան հասկանալի հայերենով է տեղի ունենում, հա։ Իսկ սովորական մարդը այդ բaragայում օտարվում է, որտեվ հոգևորսները օրինակ շատ մատչելի բառամթերքով են իրենց
դիվային գործ անում, չէ՞։ Հիմա եկեղեցին սկսած ծիսակարգերից վերջացրած ավելի շատ հասարակական խմբերի ներգրավելու իմաստով անելիք ունի։ Նաև գաղտնիք չի, չէ՞, որ աշխարհակարգերի փլուզումներն ու նորերի ստեղծումը, տրանսֆորմացիաները բոլոր ինստիտուտներին դնում են ռեֆորմացիայի անհրաժեշտության առաջ։ Այդ բնորոշը բոլոր եկեղեցիներում դուք տեսեք ինչ կոնցեպտուալ վեճեր կան Վատիկանում։ Դե օրինակ միշտ համեմատության մեջ նշում են, որ Վատիկանը անընդհատ փորձում է ժամանակին Այո, համընթաց այդտեղ գնալ նույնիսկ եւ անգամ հայտարարությունների մեջ փորձում է լոյալություն սահմանել։ Նույնիսկ հովապետները, օրինակ կոնկլավները, երբ որ տեղի են ունենում եւ որ հովապետ դինտրեն, հովապետերը մրցակից տեխնացուները անպայման պահպանողական կամ լիբերալ թևերի ներկայացուցիչների միջև է տեղի ունենում պայքարը։ Իհարկե հանկարծ տպավորություն չստեղծի, որ մեր եկեղեցին լեցուն է արատներով, որտեղ օրինակ կաթոլիկ եկեղեցում արատները շատ ավելին են, քան մեր այնտեղ համակարգային խնդիրները շատ ավելի։ Եվ այս սրիկաներն շատ լավ գիտեն, որ մեր եկեղեցին այդ իր նշած եւ այդպես գեներացված այդ մեղքերի մեջ չի էլի։ Ինքը շատ լավ գիտի, որ ամեն բան այնպես չէ, ինչպես ինքը ներկայացնում է։ Մեր եկեղեցում հատ պլյուս էլ ասեմ, տեսեք, եթե Ռոմի Պապ ընտրվում է միայն կոնկլավի կողմից, իսկ դա հոգևորականներ են, սահմանափակ թվով հոգևորականներ։ Մեր եկեղեցին շատ դեմոկրատիկ է այդ առումով, որտեղ աշխարհականները կեսով չափ ներկայացված են ազգային հոգևոր ժողովում, որ եկեղեցական ժողովում, որ ընտրում է ամենայն հայոց հայրապետ։ Ուզում եմ ասել, որ սա որպես քննադատություն չհնչեցրեցի, որովհետև տեսեք հասարակությունը ոչ միայն գեբելսյան քարոզչության ավերին է ենթարկվել, այլ նաև որոշակի առումով օտարում կա եկեղեցուց, որը հաղթարել է պետք։ Իսկ հաղթարելու համար պետք է ռեֆորմների հստակ ծրագիր ունենալ։ Ինչ է պատկերացնում ռեֆորմ ասելով եկեղեցում։ Ինչին պիտի գնա օրինակ։ Գիտեք, պիտի բացվի ինքը բոլոր առումներով եւ թերությունները բացահայտորեն ասի եւ փորձի ուղղել եւ գուցե եպիսկոպոսած կազմը թարմացման անհրաժեշտություն ունի նոր դեմքերով, խարիզմատիկ երիտասարդ հոգեվորականներով, որտեղ երիտասարդ եպիսկոպոսներ ես հեռու եմ այն մտքից, որ օրինակ կուսակրոնության ուխտը պիտի վերանայվի կամ այլ բաներ։ Հա, դուք դեմ եք դրան։ Ես դեմ եմ, որ այդ ուխտը։ Գիտեք, ամեն դեպքում մեր եկեղեցին մյուս եկեղեցիներից առանձնահատկություն պարունակող գծերից մեկն է դա։ Մյուս եկեղեցիներում էլ կա դա։ Կա որոշներում կա, որոշներում չկա։ Օրինակ անգլիկան եկեղեցում չկա։ Հա, բայց Վատիկանում օրինակ բոլոր հոգեորականներն են կուսակրոն համարվում։ Ուղղափառ ուղղություններում է, որ կա քահանայած, դաս, որոնք ամուսնացյալ են եւ կուսակրոն։ Ուղղակի պետքա մի քիչ ավելի հասարակության ընթառաջ քաղաքականություն, այսինքն հասարակության ավելի լայն շերտերի համար եկեղեցին պիտի ավելի մատչելի դառնա։ Ծիսականությունից սկսած, վերջացրած, գուցե քահանայից դասի որոշ իրավունքներ պիտի ավելացվեն, չգիտեմ։ Սրանք հարցեր են, որ ես ինձ իրավունք չեմ վերապահի բարձրաձայնելու։ Մյուս պաշտպանող օղակը պիտի լիներ քաղաքական համակարգը։ Բայց եկեղեցուց ավելի անկատար վիճակում է մեր քաղաքական համակարգը։ Տեսեք, մենք ունենք համակարգ, որը հին է այլևս, քաղաքական համակարգ։ Նորը չի ստեղծվել։ Մենք փորձում ենք հին գործիքներով, հին քաղաքական գործիքներով մրցակցության մեջ մտնել մի մարդու հետ, որը տաբուներ չունի, որը համակարգաքանդ հատկանիշով է կարողանում իր կենսունակությունը ապահովել։ Այս ընտրարշավը կբերի, որպիսի քաղաքական դաշտում նոր համակարգեր ձևավորվեն, այստեղ միայն մարդկանց փոփոխության մասին խոսքը չի, մտածողության, հարթակների, գաղափարների։ Պարոն Սուրենյանց, այս ամենը ինչը որ դուք ասում եք, դա որոշակի ժամանակ եւ պրոցեսայնություն է ենթադրում, հա, այդ փոփոխությունների գնալը, բայց մենք այս պահին կանգնած ենք անդունդի եզրին եւ արագ լուծումներ եւ արագ ռեֆորմներ են պետք անել։ Ես հարցը հնչեցրեցի ամեն դեպքում այսպես ավելի ռացիոնալ պատասխան չստացա, կուզեմ կրկին անդրադառնանք դրան։ Ինչ պիտի մենք անենք։ Մենք հայ հասարակությունը որպես այս մարդը հարցակվել է, սկզբից ի դեպ ասում էր, ես եկեղեցու դեմ ոչինչ չունեմ։
Մենք իհարկե հասկանում ենք, որ սա եկեղեցու խնդիրն է, բայց ինքը ինչ էր, մանևրում էր, ասում էր, իմ խնդիրը վեհապարից ազատվելն է, այս վեհապարը պիտի կանոնների դեմ։ Հիմա տեսեք ինքը ինչ ամ, ասում է, այդ շինությունները պիտի ամբողջությամբ մտնի կառավարության ենթակայության տակ։ Դրանք հուշարձա, այսինքն եկեղեցուն զրկում է նաև իրեն պատկանած գույքից, հնարավոր հոգևոր կենտրոններից, այսինքն եկեղեցու դեմ կռիվը էլ ինչ ձև է լինում, հենց էսա որ կա, մեծ ու հուշկու, ինչ պիտի անենք մենք։ Գիտեք, երկու գործընթաց, գուցե պատասխանս ոչ պոպուլյար լինի, բայց երկու գործընթաց մենք պիտի փորձենք մեկտեղել։ Ապա։ Ուրեմն, առաջի գործընթացը շատ տեսանելի եւ շատ պոպուլյար մի տեսակետ է, բայց այդտեղ վախենամ, որ դրանով ամեն ինչ չվերջանա, այսինքն մենք պետք է փորձենք հասարակական դիմադրություն կազմակերպել շատ արագ եւ թույլ չտալ, որպեսզի գործող իշխանությունը կամ Նիկոլ Փաշինյանը ոտնձգեն եկեղեցու դեմ։ Այսինքն բարի իսկական իմաստով հասարակական դիմադրություն պիտի կառուցենք եւ հասարակության ճնշման տակ գուցե իշխանությունը տեղի տա։ Սա մի ճանապարհն է։ Հիմա եթե ինձ հարցնեք միանշանակ դա կստացվի թե ոչ, միանշանակ պատասխան չունեմ։ Չեմ կարող կեղծել, որովհետև հասարակական դիմադրության ինստիտուտների մասին մենք նոր խոսեցինք։ Եկեղեցի, քաղաքական համակարգ, դրանք անկատար վիճակում են, իսկ ինքնաբուխ դրսևորում հասարակական վստահ ելքի առումով կանխատեսել ինչպիսին կլինի դժվար է։ Ես ասում եմ, բավականին փորձառու քաղաքագետ լինելով քաղաքական գործի չդնենք մի կողմ, որևէ քաղաքագետ Հայաստանում չի կարող կանխատեսել, որովհետև հասարակական դիմադրություն կործանել է այս իշխանությունը, երբ որ Արցախի էջը փակեց, հանձնեց, ու այս իշխանությունը կարողացել է մի քանի ալիք այդպիսի հաղթահարել։ Բայց չգիտեմ, եկեղեցու հարցում հասարակական այնպիսի ալիք կարող է առաջանալ, որը իր մեջ կուլ տա այս իշխանությանը, թե ընդհակառակը հասարակական դիմադրությունը ի վերջո տեղի կտա իշխանության հակազգային, հակապետական, հակաեկեղեցական նկրտումներին։ Այս հարցի պատասխանը կարծեմ ձեր զրուցակիցներից որևէ մեկը չունի, եթե ինքը անկեղծ է իր վերլուծությունների մեջ, ոչ թե ցանկությունը ներկայացնում է որպես իրականություն։ Այսինքն գետնի վրա չունենք այդ ամեն ինչը։ Ես վստահ չեմ, այսինքն վստահ եմ, որ հասարակությունը ընդվզելու է, բայց վստահ չեմ դա կբերի դրական արդյունքի, թե չի բերի։ Եթե հասարակությունը լուրջ կերպով համակարգվի եւ իսկապես այդ պատնեշը կառուցի, համակարգողների խնդիրների մասին հասկանում եմ, այո, այդ պատնեշը կառուցվի, իսկ միգուցե դա է մեր այն կարմիր գիծը, որով այս հարցին դրվելու է վերջակետ։ Ես ձեր հետ համաձայն եմ, իդեպ լավատեսական։ Ինչ որ միտեղ պիտի գա եւ բեկվի դա, պարոն Սուրենյան։ Անողներ եղել են, օրինակ առաջին նախագահը վստահ պնդում է, որ հակաեկեղեցական բոլոր ձեռնարկները տապալվել են, նա բերել էր Նիկոլայ Ցարի օրինակը, որ ի վերջո 1903-5 թվականներին տապալվեց, չէ։ Դա ճիշտ է։ Օսմանները, ռուսական ցարերը, սովետական միությունը, մյուսները եւ այլն չեն կարողացել ի վերջո այդ պատնեշը հաղթահարել։ Բայց այստեղ մի շատ կարևոր առանձնահատկություն կա, ես առաջին նախագահին եմ իմ մասնավոր կարծիքը ասել այս թեմայով, դա այն է, որ այս պարագայում, տեսեք, միշտ օտարներն են ոտնձգել եկեղեցու դեմ եւ ազգային ինքնապաշտպանության բնազն է աշխատել։ Ազգային ինքնապաշտպանություն։ Այո, մենք օտարների հետ ենք։ Այո, այս դեպքում այդ բուֆերը չկա։ Ազգային ինքնապաշտպանության հետ չէ, օբյեկտիվորեն չկա, որովհետեւ ներսից է։ Ողբերգականորեն Յան ազգանունը գրող մարդիկ են իրականացնում այս դավադիր պլանը, որը ցավոք սրտի նույնիսկ լեգիտիմության խնդիր չունեցող իշխանությունը։ Տեսեք, հաճախ համեմատում են ուկրաինական սցենարի հետ, ասում են, այ տեսեք, Ուկրաինայում եկեղեցին երկփեղկվեց, հա, եւ այստեղ ամբողջ խնդիրը այն էր, որ ռուսական
եկեղեցու եւ Ռուսաստանի հետ իրենց ունեցած կոնֆլիկտի արդյունքում դա տեղի ունեցավ։ Դա ազգային ազատագրական պայքարի բաղադրիչ է, իհարկե Զելենսկու քայլերն էլ խիստ վիճահարույց են։ Այո։ Բայց այնուամենայնիվ Ուկրաինայի պարագայում գործ ունենք ազգային ազատագրական պայքարի բաղադրիչ։ Այդ ձեր ասացի շարունակությունն է եւ սա բացարձակ ուկրաինական սցենարին նման չի։ Մերը բոլորովին այլ բան է։ Բացարձակապես նման չի։ Եվ կա երկարաժամկետ խնդիր։ Տեսեք, մենք պետք է ելակետ ունենանք, որ Նիկոլ Փաշինյանի իշխանությունը հավերժ չի։ Ավելին ասեմ, իրենց պիկի վրա են գտնվում, որից հետո անկումն է սկսվելու։ Որևէ մեկը չի կարող կանխատեսել այդ անկումը եզրափակիչ իր արարում կլինի 2026-ի ընտրություններում, թե դրանից 1-2 տարի հետո, բայց որ անկումը իշխանության սկսվելու է, դա ակնհայտ է, այսինքն այսպես պիտի լինի, այս իշխանությունը մաքսիմում, լավ այսպես ասեմ, 6-ից 2-3 տարվա կյանք ունի։ Ինքը որտեղ ամբողջովին իրան սպառելու է, իսկ արտաքին առաքելությունը, որ դրված է իր վրա, կատարելուց հետո այլևս որևէ մեկին պետք չի լինելու ինքը, դառնալու է բեռ, նույնիսկ այսօրվա իր տերերի համար։ Եվ ակնհայտորեն մենք պիտի որպես հասարակություն, որպես քաղաքական համակարգ 6 ամսից 2-3 տարվա կտրվածքի մի քանի սցենարներով ծրագիր ունենանք։ Նիկոլ Փաշինյանը գնալու է, այս իր արածների ավերիչ հետևանքները վերանայվելու են, բայց այս փուլում շատ կարևոր է, որպեսզի մեր հոգևոր դասը անկոտրում մնա եւ որևէ կերպ չտրվի ճնշումներին։ Օրինակ վեհապարը թքած ունենա ցանկացած կոմպրոմատի կամ բանի դեմ, որ կարող է նետել ասպարես, որովհետեւ մեր հասարակությունը այդ առումով շատ ըմբռնումով կարող է շատ բանի վերաբերվել։ Ես կարծում եմ մեր հասարակության այլևս հետաքրքիր չի ինչ-որ մեկի անձնական կյանքի կամ եսի միջի մանրամասները, որտեվ դրանում են այս սրիկաները մեղավոր։ Իրենք այնքան աղբ են լցրել հասարակության միանգամայն ճիշտ է, որ հիմա ոչ մեկին ոչինչ հետաքրքիր չի, այս հիմարներին պետք է ասել, որ դրանով էլ չեք կարող։ Այսինքն դա ընդամենը 1 ժամվա կյանք ունի, պարոն Սուրենյանց, 1 օրվա կյանք ունի։ Նույնիսկ կալանքի մեջ Աստված մի արածը ինքը մնալու է այս ժողովրդի առաջնորդության գլխավոր խորհրդանիշը եւ նույնիսկ այս սցենարին պատրաստ լինի, հավատացեք, սա եւ քաղաքական կամքը եկեղեցուն պաշտպանելու անկախ նրանից այս ճակատամարտը 6 ամիս տևի թե օրինակ 2 տարի, եթե այս գիտակցումը մենք ունեցանք, վստահաբար հայ առաքելական եկեղեցին անսասան կմնա, անկախ բոլոր դիվային նպատակներից, որ հետապնդում են Փաշինյանն ու նրա խումբը։ Պարոն Սուրենյանց, եւ վերջում միանշանակ պետք է անդրադառնամ այս ամբողջ կոնտեքստի մեջ առաջիկա խորհրդարանական ընտրություններին, բնականաբար ընդդիմությունը վերաձևակերպվում է, վերաձևավորվում է, բանակցությունների մեջ են, փորձում են հասկանալ, թե ինչ ճակատներով գնան խորհրդարանական ընտրությունների, այ ինչ դրամատրություններ են այսօր ընդդիմադիր դաշտում։ Տեսեք, ես կանխատեսում եմ, իհարկե կոնֆիգուրացիաների մասին դերևս շատ բարդ է խոսել, որտեղ տրանսֆորմացիաներ են բավականին բարդ, իմիջիալույց եւ նաեւ դրական, որտեղ ես կանխատեսում եմ, որ 3-ից 5 ազդեցիկ բևեռ կձևավորվի դիմադիր, այդ նույնիսկ շատ դրական է, որտեղ մեկ ցուցակի մասին խոսակցությունները արհեստական են, ի բնե ի սկզբանե դրանք եղել են արհեստական խոսակցություններ։ Այսինքն մեկ ճակատով գնալու մասին է խոսքը։ Մեկ ճակատը վերաբերելու է Նիկոլ Փաշինյանին հեռացնելու հարցում կոնսենսուսին։ Այո։ Այսինքն 4-5 ցուցակ կարող են այդ հարցում ունենալ մեկ միասնական պատկերացում, կոնսենսուս տեսնել։ Բայց դա չենք ունենալու, պարզա։ Հեռացնելու հարցում։ Հեռացնելու համար կոնսենսուս կա, բայց մեկ ցուցակ ունենալու առումով կոնսենսուս չկա, դա եմ ասում։ Դրա ընդհանրապես ջանքել չպիտի։ Այո, ես էլ եմ կարծում եւ անընդհատ այդ օրական որ բերում են անիմաստ։ Բլոկ եմ ես տեսնում, բևեռ։ Հիմա եկեք չպերսոնիզացնենք դրանք, որտեղ կրկնում եմ վաղաժամ կլինի, բայց ակտիվ գործընթացներ գնում են։ Սա մեկ որպես գործընթաց, բայց միջև բուն էլեկտորալ ցիկլի մեջ մտնելը մի շատ կարևոր բան կա, որ մենք պիտի կանխենք կամ հասնենք ստատուս քվոյի փոփոխության։
Բոլոր քաղաքական ուժերը ու շատ լավ են անում, որ ընտրությունների միջոցով փոփոխության հույս են ներշնչում հասարակությանը, բայց պիտի գիտակցեն, որ դա տեղի չի ունենա կամ հանրային տրամադրությունները դրականորեն չեն փոխվի, եթե երկրում կան քաղաքականավորներ, որտեղ քաղաքականավորներ եւ օրինական ընտրություններ կատեգորիաները իրար հակոտնի են։ Եթե պատանդ ունես իշխանության մոտ, իսկ կալանավորված բոլոր մարդիկ պատանդներ են։ Այո։ Դու չես կարող քաղաքացիների նոր ներգրավել, որտեղ ցանկացած քաղաքացի իրանց գալու է պոտենցիալ պատանդի կարգավիճակում։ Այո։ Այս խնդիրը պիտի անպայման լուծվի։ Եթե նույնիսկ մենք ունենք անհաղթարելի հակասություններ տարբեր քաղաքական ուժերով, գլխավոր խնդիր պիտի համարենք հասարակական ճնշումը մեծացնելով այդ քաղաքականավորների խնդրի լուծումը։ Սա մեկ։ Եվ երկրորդը Երեք Նիկոլ Փաշինյանը այդ շատ վտանգավոր միտք է արտահայտել։ Դե որը չի վտանգավոր։ Չէ, սա վտանգավոր է, որովհետև շատ արագ դառնալու է գործողություն։ Ոնց օրինակ եկեղեցու հետ կապված բաները։ Դա ասել է, որ գլխավոր հիմնական մասննդիմության բառացիչ եմ ցիտում, միտքն եմ ցիտում, արտաքին կենտրոններն են ձևավորում նրանց խոսույթը եւ այլն։ Հայաստանում կրկնվելու է ռումինական կամ մոլդովական սցենարը, եթե մենք ատամ ցույց չտանք իշխանությանը, այսինքն կամայականորեն ես ուզում եմ ռումինական կամ մոլդովական սցենարի առանձնահատկություն ասեմ, սա գլոբալիստական Եվրոպայի մշակած նոր բան է, էլեկտորալ ավտորիտարիզմ է, երբ որ իշխանությունը, որը համարվում է այդ լիբերալ ուժերի սատելիտը, օրինակ Մոլդովայում եւ Ռումինիայում այդպես է, կամայականորեն որոշում են, օրինակ մի հատ հաղթած տեխնացուի ընտրության չեղյալ հայտարարել, ինչպես եղավ Ռումինիայում Ջորջեսկուն, երբ որ հաղթեց, կամ Մոլդովայում կամայականորեն ռուսական ազդեցության գործակալ համարեցին 2-3 կուսակցություններ եւ թույլ չտվեցին նրանց մասնակցության ընտրություններին։ Այո։ Հիմա սա Դամոկլեան սրի պես կախված է Հայաստանի դիմադիր դաշտի գլխին։ Ոնց կարող են դիմությունը սա կանխել։ Մի պարագայում լավ ենք անում, որ դաշինքների շուրջ բանակցում ենք, ծրագրեր ենք մշակում, այդ քաղաքական պայքարի անհրաժեշտ ուղղություն է։ Բայց դրան զուգահեռ կամ գուցե ավելի ինտենսիվ մենք պետք է աշխատենք մեր հասարակության սուբյեկտությունը մեծացնելու վրա, այսինքն ընտրական ցիկլը պիտի ակտիվ փողոցով ուղեկցենք։ Հակառակ պարագայում ցանկացած մարդու ֆիլտրելու է Նիկոլ Փաշինյանը։ Ցանկացած Դե մարդու։ տեսել ենք արդեն, գիտենք։ Մոլդովայում հրաշալի այդ բանը արեցին, այդ մարսեցին, բայց մենք արդեն ունենք, չէ՞, սցենարը մեր աչքի առաջ։ Ազգային ժողովում Երեք Նիկոլ Փաշինյանը երկու բան է ազդարարել։ Շուտապույտ ասպատակություն դեպի Էջմիածին եւ շուտապույտ ասպատակություն ընդդիմության դեմ։ Հիմա մենք առաջադրանք ունենք տնային այս երկուսի դեմն առնելու։ Դրա միակ դաշնակիցը թե եկեղեցու, թե ընդդիմադիր ուժերի հասարակությունն է։ Մենք պիտի ոչ թե էշմիածնում, այլ էշմիածնի մատույցներում, ոչ թե ընտրական ցիկլի ժամանակ, այլ հիմա կանգնացնենք կոլաբորանտ իշխանության, այլ տարբերակ չունենք։ Շնորհակալ եմ պարոն Սուրենյանց այսօր հրավերս ընդունելու համար։ Մեզ մնում է իսկապես գնալ կոնկրետ ռադիկալ լուծումների եւ չեմ վարանում այդ խոսքը ասել ինքնապաշտպանություն ձևավորել։ Այլ տարբերակ չունենք։ Այլ տարբերակ չունենք։ Մեր հետևորդներին ինձ մնում է միայն հիշեցնել եւս մեկ անգամ, որ այսօր Մետանոյայի տաղավարում հյուրընկալվել էր Դեմոկրատական այլընտրանք կուսակցության նախագահ Սուրեն Սուրենյանցը։ Կհանդիպենք։ Գյուրջան Կասկադ 60 ամիս փուլային վճարում բազմաթիվ առավելություններ